Մարտամսին երկրապահ կամավորականների միության գումարտակներն իրականացրին հերթական երկու մարտական հերթափոխները։ Afsar! Gel! Hava sarkıyor da bir aç! Պարոն հրամանատար, եկմեր կամավորականության 8-րդ գումարտակը պատրաստ է մարտական հերթափոխին։ Գումարտակի հրամանատար Օգնդապետ Խաչատրյան։ Եկմեր 8-րդ գումարտակի ողջույն։ Ողջույն։ Azat! Հայաստանի Հանրապետության պետական սահմանի գրեթե ողջ երկայնքով մարտական հերթապահություն իրականացնող երկրապահ կամավորականների միության գումարտակների անձնակազմները ստանում են համապատասխան հրահանգներն ու կարգադրությունները, ապա ուղևորվում նշանակված վայրեր։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Սասուն Միքայելյանը անձնակազմներին տալով համապատասխան հանձնարարականները նրանց ամփորձանքի հերթապահություն մաղթելով ճանապարհում է երկրապահ կամավորականների միության վարչության բակից։ Որդիալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ երիցի անունքով, եկես թե արքայություն քո երիցին կամքով, որպես երկինս ես երկինք, լսած մեր անապազոր ձուր մեզ այսօր, և թող մեզ պարտից մեր, որպես և մեր թողունք մերոս պարտաբանած, և մի տանիս մեզ իր որդություն այդ սկյած մեզ իչարել, իկոյ արքայություն և զորություն և պարտ կավիտյան ամեն, Ich war doch noch zu spät mit dem Ausdruck.